Սխալն այն էր, որ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ էլ գնահատական չտրվեց այդ զոհերին։ Այս մասին մայիսի 6-ին Բեկում երիտասարդական շարժման հրավիրված քննարկմանն ասաց ՀՀ ժողովրդական արտիստ Հրանտ Թոխածյանը։ Գնահատական չկար առաջին կառավարությանը, հետո երկրորդ, հետո երրորդ, իսկ այսօրվա մասին խոսք չկա, որովհետև այն, ինչ այսօր փորձում է ղեկավարել այս հանրապետությունը, նրանց ինչ կարելի է անվանել, դա պարզ չէ։ Ինչ որ հավաքածու է անգետ մարդկանց, որոնք որ ոչնչից չհասկանալով փորձում են ինչ-որ բան անել։ Նույնը վերաբերում է մշակույթին, կրթությանը, գիտությանը, սպորտին, ասաց նա։ Թոխածյանը նշեց, որ եւս մի որոշ ժամանակ եւ այս հավաքույտները նույնպես իմաստ չեն ունենա եւ պետք է գործել այժմ։ Պետք է փոխել այս ամեն ինչը, եթե չփոխենք, Հայաստանի համար սա կործանի չէ։ Որպես ազգ, ժողովուրդ, բնակիչներ, մենք մեզ չենք ներելու։ Մեր այսօրվա պայքարը հանուն Հայաստանի է, ոչ թե ընդդեմ սրանց, ասաց նա։